Բարի երեկո, եթերում օրդրատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Նախագահ Բաքու Սահակյանն այսօր ստորագրել է մի շարք օրենքներ։ Համար 6 ընտրատարածքում ընտրություններ էին։ Ազգային ժողովի պատգամավորական մանդատի համար պայքարում էր մեկ թեկնածու՝ Ազատ հայրենի կուսակցության կողմից առաջադրված Արմեն Օհանյանը։ Ադրբեջանը կշարունակի բանակցային գործընթացը համադրել առաջնագծում սադրանքներ սանձազերծելու քաղաքականության հետ։ Սա այդ երկրի մարտավարությունն է, նաև ներքին խնդիրներով պայմանավորված, կարծում է Ալեքսանդր Իսկանդարյանը։ Երուսաղեմն Իսրայելի մայրաքաղաք ճանաչելու Թրամփի որոշումից հետո որոշ երկրների առաջնորդներ փորձում են քաղել իրենց պտուղները, իսկ գլխավոր դերում բարի բունի մաստով Էրդողանն է։ Դադիվանքի պեղումներից մինչև ՅՈՒՆԵՍԿՕ լրագրողների հետ այսօր հանդիպել է Տիգրանագերդի հնագիտական աշխարհախմբի ղեկավարը։ Նախագահ Բաքու Սահակյանն այսօր ստորագրել է քաղաքացիական ծառայության մասին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին, Հանրային ծառայության մասին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին ու Արցախի Հանրապետության 2018-2020 թվականների պետական վիճակագրական աշխատանքների եռամիա ծրագիրը հաստատելու մասին օրենքները, հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Այսօր Հադրութի շրջանում, որն ընդգրկում է համար 6 ընտրատարածք, Արցախի Հանրապետության ազգային ժողովի մեծամասնական ընտրակարգով падգամավորի լրացուցիչ ընտրությունը անցկացվել։ Լրացուցիչ ընտրության անհրաժեշտությունն առաջացել է 2015 թվականի ընտրություններով ընտրված Իվան Ավանեսյանի Հադրութի շրջվարչակազմի ղեկավար նշանակվելու հետևանքով։ 2017 թվականի հոկտեմբերի 6-ից դադարած են համարվել Իվան Ավանեսյանի падգամավորական լիազորությունները եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի սույն թվականի հոկտեմբերի 12-ի որոշմամբ դեկտեմբերի 11-ին համարվեց ընտրատարածքում նշանակվել էին ազգային ժողովի մեծամասնական ընտրակարգով падգամավորի լրացուցիչ ընտրություններ։ Падգամավորական մանդատին հավակնում էր մեկ թեկնածու՝ Արմեն Օհանյանը, ով առաջադրվել է Ազատ հայրենի կուսակցության կողմից։ Քվեարկության անդրողների մասնակցության ցուցանիշը ժամը 17-ի տվյալներով այսպիսին էր։ Հադրութի տարածքային ընտրական հանձնաժողովից ստացված տեղեկության համաձայն դեկտեմբերի 11-ին առավոտյան ժամը 8:00-ին բացվել են բոլոր 33 ընտրական տեղամասերը եւ քվեարկությունը սկսված է։ Քվեարկությանը մասնակցելու իրավունք ունի 8592 քաղաքացի։ Հիմնվելով Հադրութի տարածքային ընտրական հանձնաժողովից ստացված տվյալների վրա, ժամը 17:00-ի դրությամբ լրացուցիչ ընտրություններին մասնակցել է 5035 քաղաքացի, որը կազմում է քվեարկության մասնակիցների 58.6%-ը։ Հիշեցնեմ, որ ընտրությունները համարվում են կայացած, եթե դրանց մասնակցելը տվյալ ընտրատարածքի ընտրողների առնվազն 25%-ը։ Իսկ մեկ թեկնածուի դեպքում քվեարկված միակ թեկնածուին կողմ են քվեարկել քվեարկության մասնակիցների կեսից ավելին։ Այնպես որ Հադրութում ընտրությունների կայացվածության վերաբերյալ տվյալները հայտնի կլինեն վաղ նարավոտյան։ Արցախի ազգային ժողովում արդեն ավանդույթ դարձած բաց դռների օր նախաձեռնության շրջանակում այսօր պետական անկախության մասին հանրաքվեի եւ սահմանադրության օրվա արդիվ հյուրընկալվել են Ասկերանի շրջանի ակնախբյուրի միջնակարգ դպրոցի 10-ից 12-րդ դասարանների աշակերտները եւ նրանց ուղեկցող ուսուցիչները։ Ըստ ազգային ժողովի մամուլի ծառայության հաղորդագրության, այս ընթացքում դպրոցականները շրջել են ազգային ժողովի շենքում, եղել են լիագումար նիստերի դահլիճում, ազգային ժողովի գրադարանում ծանոթացել մշտական հանձնաժողովների աշխատանքներին եւ զրուցել падգամավորների հետ։ Աշակերտներին այնուհետև ընդունել է խորհրդարանի նախագահ Հաշոտ Ղուլյանը, ով նշել է, որ նման նախաձեռնության նպատակը գալիք սերնդին երկրի կառավարման ամոթիկից ծանոթացնելն է, ինչը կարող է որոշիչ լինել նրանց մասնագիտական կողմնորոշման հարցում։ Խորհրդարանի ղեկավարը հյուրերին է ներկայացրել Արցախում պետականաշնության կայացման ուղին, անդրադարձել կառավարման համակարգի առանձնահատկություններին եւ սահմանադրական բարեփոխումների գործընթացին։ Այդ համատեքստում Հաշոտ Ղուլյանը պետության ապագա կառավարիչներին խորհուրդ է տվել գիտելիքներ ու հմտություն ներ կուտակել ոգու, ուժի եւ օրենքի երկիր կառուցելու նպատակով, հաշվի առնելով իրենց հարազատ գյուղի եւ Արցախի փառահեղ անցյալը։ Դպրոցականներն ազգային ժողովի նախագահին են առաջադրել երկրի կառավարման մարմիններին եւ արտասահմանյան ուսումնառությանը վերաբերող հարցեր։ Պատանի հյուրերն այցելել են նաեւ Ստեփանակերտի Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն եւ ցանոթացել հասակակիցների գործունեությանն ու արդեն գրանցած հաջողություններին։
Այլ թեմաների մասին. Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանն այսօր ընդունել է Ամերիկայի հայկական համագումարի նախագահ Քարոլին Մյուգարին և Ամերիկայի հայկական համագումարի հոգաբարձուների խորհրդի համանախագահ Էնթոնի Բարսամյանին։ Ողջունելով հյուրերին, նախարար Նալբանդյանը կարևորել է համահայկական խնդիրների բարձրաձայնման և լուծման ուղղությամբ Ամերիկայի հայկական համագումարի բեղմնավոր գործունեությունը, ինչպես նաև արտգործնախարարության հետ շարունակական համագործակցությունը։ Անդրադարձ է կատարվել Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման ուղղությամբ Հայաստանի և ՀՀԿ Մինսկի խմբի ամենախաղաղների կողմից գործադրվող ջանքերին։ Անցած շաբաթ առաջնագծի հարաբերական անդորը պահպանվել է։ Հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է հատուկ կենդ կրակոցներով, մեր դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 1500 կրակոց։ Բացի հրաձգային զինատեսակներից, Արցախի հյուսիս-արևելյան հատվածի առաջնագծում ադրբեջանական զինուժը մեկ անգամ կիրառել է նաև ձեռքի հակատանկային նռնականետ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը ձեռնպահ են մնացել պատասխանատվորություններից և անհրաժեշտ քայլեր ձեռնարկել մարտական դիրքերի պահպանությունը հուսալեորեն կազմակերպելու համար։ Հակառակորդի քայլերի ու հիմնախնդրի կարգավորման մասին այսօր խոսել Ալեքսանդր Իսկանդարյանը։ Քաղաքագետը նաև կարծիքի հայտնել, որ գարնանն սպասվող ներքաղաքական փոփոխությունները հիմնախնդրի թեմայով քննարկումների ընթացքը չեն փոխի։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում որևէ փոփոխություն չի սպասվում բանակցային գործընթացներ, որպես այդպիսին քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանը չի տեսնում։ Հանդիպումների տրամաբանությունը ոչ թե հիմնախնդրի կարգավորման, այլ բռնությունները կանխելուն է ուղղված։ Ընթանում են ոչ թե կարգավորման, այլ էսկալացիա թույլ չտալու բանակցություններ։ Գործընթացն այսպիսին կլինի նաև հաջորդ տարի։ Էսկալացիայի աճ ժամանակ առ ժամանակ հնարավոր է լինի, բայց իրական պատերազմ ոչ։ Ադրբեջանը քաղաքագետի խոսքով կշարունակի բանակցային գործընթացը համադրել առաջնագծում սադրանքներ սանձազերծելու քաղաքականության հետ։ Սա այդ երկրի մարտավարությունն է, նաև ներքին խնդիրներով պայմանավորված։ Սահմանային կրակոցների ու միջադեպերի վերլուծությունը ցույց է տալիս, թե ինչպես են դրանք փոխկապակցված Ադրբեջանի ներքաղաքական ու տնտեսական գործընթացների հետ։ Ալեքսանդր Իսկանդարյանի գնահատմամբ Ադրբեջանը քաղաքագիտական առումով Կովկասից պոկվել է ու Մուբարակի շրջանի Եգիպտոսն է հիշեցնում, իսկ նման երկրներին հակամարտություններն օդի պես անհրաժեշտ են երկրի ներսում իրավիճակը վերահսկողության տակ պահելու համար։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հայտարարությանն ու Երուսաղեմի շուրջ ստեղծված իրավիճակը Ալեքսանդր Իսկանդարյանը Միացյալ Նահանգների ներքաղաքական խնդիրներով է պայմանավորում և մեդիա փուչիկ է համարում, որը քաղաքագետի կարծիքով շուտով կպայթի և որևէ մեկն այդ մասին չի էլ հիշի։ Երուսաղեմն ըստ քաղաքագետի դե ֆակտո Իսրայելի մայրաքաղաքն է այն առումով, որ բոլոր կառավարական կառույցներն այնտեղ են գտնվում, բացառությամբ օտարերկրյա դեսպանատների, իսկ արաբա-իսրայելական հակամարտությունը ժամանակ առ ժամանակ Իսրայելում բախումների դրսևորումներով սերվում է, ինչը քաղաքագետի խոսքով իսրայելական ոստիկանությունը կարողանում է ճնշել։ Մասշտաբային բախումներ քաղաքագետը չի կանխատեսում։ Մուսուլմանական աշխարհում խռովությունները շարունակվում են։ Երեք կրոնների Սուրբ Քաղաքը, Երուսաղեմը, Իսրայելի մայրաքաղաք ճանաչելու Թրամփի որոշումից հետո որոշ երկրների առաջնորդներ փորձում են քաղել իրենց պտուղները։ Իսկ գլխավոր դերում Էրդողանն է։ Թուրքիայի նախագահի այսօրվա բեմադրությունը դրամատիկ սցենարով է։ Երուսաղեմի շուրջ զարգացող իրադարձությունները հիանալի առիթ դարձան Էրդողանի համար եւս մեկ անգամ հիշեցնելու իր մասին։ Թուրքիայի նախագահը Սուրբ Քաղաքում տեղի ունեցող առանց այն էլ լարված դեպքերին ամեն օր լրացուցիչ հուզականություն է հաղորդում եւ փորձում հուսադրել պաղեստինցիներին։ Պաղեստինցիների համար ցավոք միայն խոսքերով։ Իր հազարավոր կուսակիցների առաջ Էրդողանը նախ ցույց է տալիս այն քարտեզները, որտեղ երևում է, թե վերջին 50 տարվա մեջ ինչպես են հրեաները աստիճանաբար յուրացրել պաղեստինյան հողերը, իսկ հետո նաեւ հայտնի լուսանկարը, որտեղ իսրայելցի զինվորականները 14-ամյա երեխային աչքերը կապած տանում են անհայտ ուղղությամբ։ Իսրայելը ահաբեկչական պետություն է։ Մենք Երուսաղեմը չենք թողնի երեխաներ սպանող պետության ողորմածությանը։ Մենք Երուսաղեմը չենք թողնի մի պետության, որը օկուպացիայից և թալանից բացի ուրիշ արժեքներ չունի։ Էրդողանի պատասխանեցին Փարիզից, սակայն ոչ ֆրանսիացիները։ Պաշտոնական այցով Ֆրանսիայում գտնվող Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն Էմանուել Մակրոնի հետ բանակցություններից հետո տեղի ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ Էրդողանին համաժեք կոշտությամբ պատասխան է տալիս։ Ես սովոր չեմ բարոյականության դասեր ստանալ այն առաջնորդից, որն իր հարազատ Թուրքիայում ռմբակոծում է քրդական գյուղերը, որը բանտ է նետում լրագրողներին, որը Իրանին օգնում է շրջանցել միջազգային պատժամիջոցները, որն օգնում է ահաբեկիչներին, այդ թվում Գազայում, սպանել անմեղ մարդկանց։ Իր նմանները չէ, որ մեզ պետք է խրատներ կարդան։ Նեթանյահուն Փարիզից շտապել է Բրյուսել, որտեղ նրա հայտարարություններն ավելի կոշտ են դարձել։ Իսրայելի վարչապետը հույս է հայտնել, որ եվրոպական երկրների մեծամասնությունը հետևելով ԱՄՆ օրինակին կճանաչեն Երուսաղեմը որպես Իսրայելի մայրաքաղաք։
Պաղեստինցիներին էլ Նեթանյահուն խորհուրդ է տվել համակերպվել գոյություն ունեցող իրողության հետ և ճանաչել, ինչպես Իսրայելի գոյությունը, այնպես էլ այն, որ Երուսաղեմը հրեական պետության մայրաքաղաքն է։ Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք ճանաչելու մտադրություն չունեն ոչ միայն Պաղեստինցիներն ու թուրքերը, այլև հրեական պետության թիվ 1 թշնամին՝ Իրանը։ Իսլամական հանրապետության արտգործնախարար Մուհամմադ Ջավադ Զարիֆը New York Times-ում հրապարակած իր հոդվածում եվրոպական երկրներին խորհուրդ է տվել չհետևել Դոնալդ Թրամփի սխալներին, լինի դա միջուկային համաձայնագիրը, թե Պաղեստինի հարցը։ Արդեն վաղա, թե Իրանի նախագահը, թե իսլամական երկրների մյուս առաջնորդները Ստամբուլում իսլամական համագործակցության կազմակերպության արտակարգ գագաթնաժողովում կփորձեն ընդհանուր հայտարարի գալ և միասնական մոտեցում մշակել Երուսաղեմի հարցի շուրջ։ Աշխարհի 100 խոշորագույն ռազմաարդյունաբերական ընկերությունների 2016 թվականի վաճառքի ծավալները ցույց են տալիս, որ 2010 թվականից սկսած անկումը դադարել է։ Հիմա զենքի վաճառքն աճում է։ Այս եզրահանգմանը եկել են Սիփրի հեղինակավոր ինստիտուտի հետազոտողները։ 2016 թվականի ընթացքում այս ընկերությունները վաճառել են 375 միլիարդ դոլարի զենք, ինչը 1.9%-ով ավելին է, քան 2015 թվականի ցուցանիշը։ Այս աճի վրա հիմնականում ազդել է ամերիկյան ընկերությունների վաճառքների 4% աճը, քանի որ ամերիկյան ընկերությունների բաժին այս ցանկում կեսից ավելին է։ Գրեթե նույնքան 4% աճեն գրանցել նաև ռուսական ընկերությունները, սակայն հետազոտողները եզրակացրել են, որ ռուսական ընկերությունների վաճառքի ծավալների աճը նախորդ տարիների նկատմամբ ավելի փոքր է։ Հայաստանին այս ամենը գրեթե չի վերաբերում, քանի որ այս թվերի համեմատությամբ հայկական բանակի համար գնվող սպառազինությունը փոքր է իր ծավալներով։ 2015 թվականի հունվարից Հայաստանն անդամակցում է Եվրասիական տնտեսական միությանը և ունի մի քանի բացառություն, որոնց թվում զուգահեռ ներմուծման արգելքի համար որոշակի անցումային ժամանակահատված սահմանելն է 3 տարի։ Դրանից հետո, եթե որևէ մեկը բիզնես նպատակներով ներմուծումներ է կատարում, համարվում է իրավատեր, իսկ մեկ այլ անձ, ով կրկին մտադիր է բիզնես նպատակով ներմուծել նույն ապրանքը, պետք է ստանա իրավատիրոջ համաձայնությունը։ Մամուլում շրջանառվող տեղեկությունները, թե հունվարի 1-ից այլևս ֆիզիկական անձինք չեն կարող մեքենա ներմուծել, չի համապատասխանում օրենսդրության պահանջներին, մեկնաբանել է Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի փոխնախագահը։ Շանթ Նյուզի փոխանցմամբ Վախթանգ Միրոմյանն ասել է, որ ներմուծումները, եթե բիզնես նպատակներ չունեն, որևէ կերպ չեն սահմանափակվի։ Ես ուզում նշեմ, որ այդ տեղեկատվությունը չի համապատասխանում օրենսդրության պահանջներին, օրենսդրության դրույթներին, և դա չի վերաբերվում առհասարակ ֆիզիկական անձանց կողմից կատարվող ներմուծումներին։ Բնականաբար, եթե քաղաքացին 2018 թվականի հունվարի 1-ից հետո նույնպես ենթադրել են Ճապոնիայից X մակնիշի, որևէ մակնիշի ավտոմեքենա է ներմուծում, ապա նա կարող է ազատ ներմուծել, ինչպես ներկայումս է, և քաղաքացիների կողմից կատարվող ապրանքների ներմուծման մասով այս սահմանափակումը պարզապես չի կիրառվում։ Սա կարևոր տեղեկատվություն է և խնդրի, որպեսզի հասարակությունը իրազեկված լիներ այդ մասին։ Դա դիվանքի պեղումներին այսօր անդրադարձել է հնագետ Համլետ Պետրոսյանը։ Օգոստոսի վերջին կատարված ընդարձակ պեղումների արդյունքում հարավային պատի տակ խրամատի նմանությամբ 6 մետր երկարությամբ տեղանք է հայտնաբերվել, սակայն որևէ գտածոց չկար։ Բայց Մամուլում անհարկի լուրեր են տարածվել, որ այնտեղ զմրսված ինչ-որ բան է հայտնաբերվել։ Իրականում խրամատը 13-րդ դարի կառույց է և հավանաբար ծառայել է ջրահեռացման նպատակների համար։ Տիգրանակերտի հնագիտական աշխավախմբի ղեկավարն անդրադարձել է նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից մշակութային ժառանգություն ճանաչելու գործընթացին, շեշտել, որ մեր մշակութային ժառանգությունը պետք է հանենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի ծաղրալի մրցակցության ճանապարհից։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ցանկում տոլման ադրբեջանական կերակրատեսակ է ճանաչել։ Այս նորությունը տարածվեց հայկական մեդիադաշտում նետի արագությամբ, վիրավորանքի ու վրդովմունքի ալիք առաջացնելով։ Արցախի հնագիտական աշխավախմբի ղեկավար Համլետ Պետրոսյանն անդրադարձել ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից մշակութային ժառանգություն ճանաչելու գործընթացին։ Ես հատուկ երեք նստել եւ նայել եմ, ուրեմն, տոլմայի ՅՈՒՆԵՍԿՕ-ի հաստատած ադրբեջանական ֆիլմը։ Ուրեմն, ոչ միայն այդ տոլմա բառը, բանը, բացատրությունը, այլ ամբողջ ֆիլմի երաժշտությունը, ուրեմն, սարի աղջիկն է։ Այսինքն, ոչ միայն ներկայացում է, որ տոլման մաքուր ադրբեջանական է, այլև դրան գումարվում է, որ տեսեք, այս երաժշտությունը, որ հնչում է, որ նույնիսկ մի շարք թուրք երգիչներ ելույթ ունեցան, ասացին, որ դա հայկական է, որ դա էլ ադրբեջանական է։ Ինչ եմ ուզում ասել, մենք հասնում ենք շատ վատ սահմանագծի։ Պետք է արդյոք այդքան ուշադրություն դարձնել ՅՈՒՆԵՍԿՕ-ի բացահայտումներին, արդյոք չեն կերագնահատում քաղաքականացված այս կառույցի գործառույթները։
Մենք չպետի երբեք մշակութային ժառանգությունը դարձնենք մրցելու գործիք։ Մշակութային ժառանգությունը, մեր մշակութային ժառանգությունը, դա նետու աղեղ չի, դա, չգիտեմ, սմերջ չի, որ մենք տանենք որևէ մեկին դրանով սպանենք։ Մշակութային ժառանգությունը մեր գոյության հիմքն է նախ եւ առաջ մեզ համար։ Ես կարծում եմ, որ Հայաստանը պիտի նախաձեռնի եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ին էլ հասկացնի եւ Ադրբեջանի մշակույթի գործիչներին էլ հատուկ դիմումով դնի, որ մեզ քսի են տալիս, որ մենք լակոտներ չենք, որ աշխարհի հզորները մեզ մեր մշակույթով խաղացնեն։ Սա վատ հեռանկար է, սա որևէ մի կողմի որևէ բան չի բերի։ Լինելով միջազգային կառույց, ՅՈՒՆԵՍԿՕ-ն խիստ քաղաքականացված է եւ դա ցավալի է։ Այդուհանդերձ դուրս մնալ այդ գործընթացներից, ասելով թե կառույցը քաղաքականացված է, դեղ ինչ է եւ սխալ է մշակութային տեսանկյունից։ Մենք ապրում ենք նույն երկրագնդում եւ մեր տեղը պետք է ունենանք բոլոր հարթակներում։ Սա կարծիքներից մեկն է։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն գումարներ ստանալով, ՅՈՒՆԵՍԿՕ-ն իր քաղաքականությունը, իր իրավիճակը բարելավելու համար շատ հաճախ է ստիպված լինում զիջել քաղաքական ճնշումներին, իսկ Հայաստանը, մեր իշխանությունները, մշակույթի մեր ներկայացուցիչները հաճախ տեղի են տալիս եւ այդ ամենը ներկայացնում որպես ազգային հաղթանակ կամ ընդհակառակը, նրանք ովքեր որ այդքան էլ լավ չեն նայում մեր նախարարությանը, գտնում են, որ այդքան էլ ճիշտ չեն վարում, ներկայացնում են որպես ցավալի պարտություն։ Ապրելով նույն տարածաշրջանում, մենք ունենք նման խոհանոցներ, երաժշտական գործիքներ, երկու երաժշտություն, որքանով է ճիշտ անընդհատ լարված պայքարի մեջ մնալ, ապացուցելով, որ դոլման կամ լավաշը միայն մերն է։ Այսօր հայերը եւ ադրբեջանցիները, ես կարող եմ մեկ առ մեկ թվարկել, գորգի հարցում մենք վշտացանք Ադրբեջանը անցկացրել, թարը ընդգրկվեց որպես ադրբեջանական մշակույթ, Քեմանչան ընդգրկվեց որպես ադրբեջանական մշակույթ, լավաշը լրացուցիչ պարսիկները եւ ադրբեջանցիները նորից ընդգրկեցին ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկով, այսինքն ամբողջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հռչակագրի գաղափարաբանությունը, որ եթե հայն ու ադրբեջանցին տոլմա են ուտում, դա նշանակում է նրանց ինչ-որ մի բան կապում է, չէ, իրար հետ։ Եթե երկուսը նույն երաժշտությունն են լսում, ուրեմն այստեղ հիմնականը մարդկայինը էն է, որ այդ երկու ժողովուրդները իրար հետ երկխոսեն այդ ընդհանրությունների շուրջ, այլ ոչ թե մեկը այդ ընդհանրությունը դարձնի իր սեփականը եւ հաղթի M1-ին, ասելով տոլման քոնը չի, միայն իմն է։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ամբողջ գաղապարը, գաղափարաբանությունը ինքը ՅՈՒՆԵՍԿՕ-ն մերօրյա քաղաքական պայմաններից ելնելով ինքը իսկ խախտում է։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկերը գնալով ավելու ավելի զավեշտալի են դառնում, անհասկանալի է նաեւ թե ինչու պետությունների ներկայացուցչական պատվիրակությունները պետք է հավաքվեն ու վիճեն փլավն ուզբեկական թե ղազախական։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հռչակագրերի իմաստը հանգում է աշխարհում մշակութային բազմազանության պահպանմանը, այսինքն ինչքան աշխարհի տարբեր մշակույթները այդպես էլ բազմազան մնան, այնքան մարդկության արարման հնարավորությունները մեծ են, ինչքան ժառանգություն ու կորուստի եւ մարդիկ դառնան միակեր, այնքան մարդկային արարման հնարավորությունները սահմանափակվում են։ Եվ ՅՈՒՆԵՍԿՕ-ի այս բոլոր նախաձեռնությունները ուղղված են նրան, որ եթե մի ժողովուրդ ունի այս առանձնահատուկ ժառանգության, մշակութային ժառանգության համալիրները, դրանք զարգացվեն, մոռացությունից հանվեն, տարածվեն։ Երկրորդ կարևոր դրույթը մշակույթների երկխոսությունն է։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ասում է, եթե երկու հարևան ժողովուրդ, 3 հարևան ժողովուրդ, 4 հարևան ժողովուրդ ունեն նույն մշակութային ժառանգությունը, ՅՈՒՆԵՍԿՕ-ն չի կարող այդ ժառանգությունը համարել միայն մեկինը, եւ հնարավոր չէ հաստատել ժառանգության ցանկում միայն որպես մեկ ժողովրդի պատկանող։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի տարօրինակություններին ավելի վաղ անդրադարձել էր Հայաստանի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ազգային հանձնաժողովի գլխավոր քարտուղար Վահրամ Կաժոյանը։ Իսկապես ծիծաղելի է, երբ ներկայացվում են նման տարօրինակ հայտեր, իրականում պետք է հիմք ընդունել կառույցի կանոնադրությունը, ըստ որի ՅՈՒՆԵՍԿՕ-ն կամ մասնավորապես ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանության միջկառավարական կոմիտեն չի գրանցում ճաշատեսակներ, հացատեսակներ, այն գրանցում է դրանց հետ կապված մշակութային դրսևորումները, ասել է Կաժոյանը։ Մինչդեռ մարտեր են
մղվում այս կամ այն ճաշատեսակի կամ հացատեսակի շուրջ լռության է մատնվում օրինակ Նախիջևանի հազարավոր խաչքարերի ոչնչացման վերաբերյալ ահազանգերը։ Այս կառույցի հետ համագործակցությունից ու կերակրատեսակների շուրջ ծավալող թեժ մարտերից ի վերջո ինչ է շահում երկիրը ու արժե արդյոք փոթորիկ բարձրացնել մեկ բաժակ ջրում։ Մարինա Մկրչյան, օր։ Եվ թողարկման վերջում մեկ ուրախ լուր մարզաշխարից։ Եկատերինբուրգում կայացած Կիոկուշին կարատեի աշխարհի առաջնությունում Արթուր Արուշանյանը դարձել է աշխարհի կրկնակի չեմպիոն։ Արցախցի մարզիկը նվաճել է աշխարհի չեմպիոնի տիտղոսը 60 կիլոգրամ քաշային կարգում, եզրափակչում հաղթելով Ռուսաստանի ներկայացուցիչ Ֆարիդ Կասումովին։ Հիշեցնեմ, որ առաջին անգամ Արթուր Արուշանյանն աշխարհի չեմպիոն է դարձել 2015 թվականին։ Այսօրվա համար այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն առանց դողումների եղանակ, վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավ-արևմտյան քամի, օդի ջերմաստիճանը գիշերը 2 աստիճան ցրտից, 2 աստիճան տաքություն, ցերեկը 9-ից 14 աստիճան տաքություն։